Մարտի 18-ից սկսած տեղումները չեն դադարում արդեն 3 օր շարունակ։ Առանց ձյունը լուրջ խնդիրներ է առաջացրել հատկապես մայրաքաղաքի համար։ Ստեփանակերտի որոշ հատվածներում շաբաթօրը ձյան շերտն արդեն հատել էր 30 սանտիմետրի սահմանը։ Կիրակի առավոտը Ստեփանակերտի քաղաքապետարանում խորհրդակցությամբ մեկնարկեց։ Քննարկվել են ձյան հետևանքով առաջացած խնդիրները։ Քաղաքապետը հանձնարարել է մոբիլիզացնել բոլոր ռեսուրսները ձնամաքման աշխատանքների արդյունավետությունը բարձրացնելու համար։ Համայնքային կազմակերպությունները եւ նրանց միացած մի շարք շինարարական կազմակերպություններ ողջորը փորձել են Ստեփանակերտն ազատել ձյան գերությունից։ Ժամը 3-ին գիշերը դուրս են գալիս ավտոնները, ճանապարհներն են բացում, աղ են ցանում ավազի հետ խառը։ Եվ դրանից հետո սկսում ենք էս ձյուները հավաքել։ Մեզ օգնում են շինարարական կազմակերպությունները։ Գլխավոր ճանապարհները մաքրելը գործի հեշտ հատվածներ։ Հիմնական խնդիրը քաղաքի ոչ կենտրոնական ճանապարհները եւ մայթերը մաքրելն է, որտեղ ունեցած տեխնիկան օգտագործելը բարդ է, երբեմն անհնար։ Հələ կենտրոնականն անենք, հետո արդեն անցնելու ենք մնացած տեղերին, էլի։ Աննախադեպ քանակով տեղացած ձյան առաջացրած խնդիրների հետ կապված Ստեփանակերտի քաղաքապետը կոչով դիմել է քաղաքի բնակիչներին միանալ այդ աշխատանքներին, յուրաքանչյուրն իր սեփականությունը հանդիսացող առանձնատան հանրային նշանակության շինության աշխատավայրի հարակից տարածքի մայթերը մաքրելով ձյունից և անցանելի պահելով։ Ոմակ քաղաքապետի կոչին ականջալով ոմակ սեփական նախաձեռնությամբ արդեն սկսել են աշխատանքը։ Մաքման աշխատանքներից զգո հոգ։ Շատ նա լավ է մաքրում։ Դե հնարավոր չէ այսքան լրի մաքրել, բայց մեծ մասը մաքրա, լավ է։ Եղանակային աննախադեպ պայմանների հարուցած դժվարությունների առաջին հետևանքները կկրեն դպրոցականները ոչ միայն Ստեփանակերտում։ Առանց ձյան պատճառով մարտի 21-ին դպրոցական պարապմունքներն ու մանկապարտեզների աշխատանքը տեղափոխում է մարտի 26-ը, շաբաթ։ Այդ մասին հայտարարություն է տարածել Կրթության, Գիտության և Սպորտի նախարարությունը, խոստանալով հետագա օրերի պլանների մասին տեղեկացնել լրացուցիչ։ Գենադի Երեմյան, Մերուժան Հայրապետյան, Օրլարատվական։